Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման, ինչպես նաեւ քնչական դեպարտամենտների աշխատակիցների կողմից ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել առայն, որ Երևան քաղաքի բնակիչներ ԿՆ եւ ԱԱՆ 2021-ից 2022 թվականների ընթացքում նախնական համաձայնության գալով իրար հետ շահադիտական նպատակով կազմակերպել են Հայաստանի Հանրապետության շուրջ 2 տասնյակից ավելի քաղաքացիների անօրինական միգրացիան օտարերկրյա պետություններ, որը կատարել են վերջիններիս կողմից օտարերկրյա պետություններ մուտքի պատշաճ թույլտվություն ստանալու համար կեղծ փաստաթղթեր եւ տեղեկություններ ներկայացնելով։ Նախաքննության ընթացքում խուզարկություններ են կատարվել անօրինական միգրացիայի կազմակերպմամբ զբաղվող հանցավոր խմբի անդամների բնակության հասցեներում, որի արդյունքում հայտնաբերվել են կեղծ փաստաթղթեր պատրաստելու համար նախատեսված սարքեր եւ սարքավորումներ, կեղծ կնիքներ, դրոշներ, մի շարք քաղաքացիների անձնագրեր, անօրինական միգրացիայի կազմակերպման դիմաց վճարված գումարներ եւ հանցագործության կատարման համար նախատեսված այլ իրեր ու առարկաներ։ Հանցանք կատարելու անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա ձերբակալվել են երկու անձինք, որոնց նկատմամբ կալանավորում է որպես խափանման միջոց ընտրելու մասին միջնորդություններ են ներկայացվել դատարան։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը մինչև 8 տարի ժամկետով ազատազրկում է նախատեսում անօրինական միգրացիայի կազմակերպման համար եւ զգուշացնում, որ ծառայությունը հետևողական է այս օրինակ հանցագործությունների կանխման եւ դրանց ամբողջ